Հարգելի պարոն նախագահ, հարգելի մասնակիցներ, ես այսօր ուզում եմ խոսել քննարկվող ոլորտին վերաբերող տեղեկատվության ազատության մասին, ուզում եմ խոսեմ կոռուպցիայի դեմ պայքարի մասին և հասարակության առջև հաշվետու լինելու մասին։ Կարծում եմ ձեզան շատերը տեղյակ են, որ գնումների մասին օրենքի համաձայն մեր պետության առաջին երեք դեմքերը, վարչապետը, նախագահը և ազգային ժողովի նախագահի ծախսերը դասված են պետական գաղտնիքի շարքին։ Եվ երբ այդ օրենքը ընդունվում էր 2016 թվականին, մենք հարց էինք տալիս, իսկ ինչ է հիմնական այդ հիմնավորում, արգումենտացիան ինչ է, և ասում են ազգային անվտանգության հարց է դա։ Մենք մյուս հարց էինք տալիս, իսկ ինչ է, մինչև հիմա այդ հարցը անտեսվել է, և շարունակում էինք, իսկ ինչ է, տեղեկատվության ազատությունը, պաշտոնական տեղեկատվության տրամադրումը վերաբերում է բոլոր պետական մարմիններին, բացի պետության առաջին երեք դեմքերի, կոռուպցիայի դեմ պայքարը վերաբերում է բոլոր պետական մարմիններին, բացի առաջին երեք դեմքերին, և հաշվետվողականությունը հասարակության առջև նույնպես բոլորին է վերաբերում, բայց ոչ առաջին երեք դեմքերին։ Այն ժամանակ շատ բարդ էր ակնկալել այսպես կշրադատված պատասխան, այն ժամանակ ասում են, այսպես ենք որոշել և վերջեստեղ մեծամասնություն ենք։ Բայց հեղափոխությունից հետո մենք որոշեցինք այդ հարցերը նորից բարձրացնել, խոսքի ազատության պաշտպանության կոմիտե հասարակական կազմակերպությունը փորձեց ակտուալացնել այդ ամենը և ավելին օրենքի նախագիծ պատրաստեց և Լուսավոր Հայաստան խմբագրությունը ազգային ժողովի, դա ծես շրջանառության մեջ, մի քանի այլ օրինակ ձերի հետ միասին, որոնցից մեկը ընդունվեց, բայց ես այսօր միայն գնումների մասին, օրենքում փոփոխությունների մասին եմ ուզում խոսել։ Ես չգիտեմ, թե ինչպես արդարադատության նախարարությունը և նախկին նախարարը ներկայացրեց այդ հարցը վարչապետին, բայց շատ լավ հիշում եմ, թե կառավարության նիստին պարոն վարչապետը իրեն հատուկ հումորով ինչպես աբսուրդի վերածեց այս ամենը, ասելով, որ միատել մեր մարշուտը նկարագրեք, քանի թիկնապահ ունենք, ինչով են նրանք զինված, և այն պարոն Ջանջյան երևի կիքշ այդ նիստը։ Եվ հենց այս ամբյոնից նա նաև հետո հասկացավ, որ ամենևին էլ վատ նպատակներով չէ և տերորիստերին աջակցելու համար չէ, որ մենք այդ առաջարկը արել ենք, այլ ուղղակի համարում ենք, որ հետհեղափոխական Հայաստանում ամոթ է այդ տիպի սահմանափակում մտցնել տեղեկատվության ազատության առումով, ամոթ է այդպիսի սահմանափակում ունենալ կոռուպցիայի և ուրեմն հաշվետվողականության տեսանկյուններից։ Եվ կարծում եմ, որ այս հարցը պետք է ակտուալացնել և դրան լուծում տալ, օրենքի նախագիծը դեռ այսպես վերջնականապես մի կողմ դրած չի և ավելին քան համոզված եմ, որ եթե նույնիսկ այդպիսի մտահոգություններ կան ազգային անվտանգության տեսանկյունից, ապա այդ դրույթները կամ այդ մասը կարելի է հանել կամ կարելի է ամեն ինչ հաշվի առնելով այն ու ամենայնիվ պետության երեք առաջին դեմքերի գնումները բացել հասարակության համար, կրկնում եմ հաշվի առնելով նաև անվտանգության խնդիրները, քանի որ պատգամավոր Սիսակ Գաբրելյանը մտավ և ինքը ասում էր, որ պատրաստում է սեփական ուրեմն նախագիծը և այդ նախագծով պետք է առաջ գնայինք, բայց այդպես էլ կարծում եմ, որ թողել է գզրոցների մեջ, համենայն դեպս շրջանառության մեջ չկա նոր օրինագիծ, բայց ես մեկ է շատ կարևոր եմ համարում և կարծում եմ, որ պարոն Սիսակ Գաբրելյանը եթե հարկամարի կարձագանքի այս ամենին և կտեղեկացնի նաև, թե ինչ վիճակում է այս գործընթացը, բայց նանում, որ իսկապես պետության առաջին երեք դեմքերի գնումները պետք է հասարակության համար հասու լինեն և հասու լինեն լրագրողների և լրատվամիջոցների համար, դրանում ոչ մի կասկած չկա, կրկնում եմ, դրանք փակ պահելը հարիր չեն հետհեղափոխական Հայաստանի համար։